Բարև սիրելի հարազատներ, բարև սիրելի հայ ժողովուրդ, քույր եւ եղբայրներ, Սփյուռքի ամբողջ հայություն, Հայաստանի հայություն։ Չնայած ես որոշել էի, որ երևի վերջ կտայի նորից չէի մտնի այս թեմայի քաղաքական թեմայով խոսակցության մեջ, բայց հիմա գնալով, որ տեսնում ենք Հայաստանում ավելի է թեժանում համարյա քաղաքացիական պատերազմներ լինելու հավանականությունը, նորից ստիպած մասնակցեցի այս խոսակցությանը։ Ուրեմն ասենք, որ հուլիսին էր թե հունիսին, չեմ հիշում այդ ամիսը, երբ որ ադրբեջանցիները հարձակվեցին Տավուշի վրա, եւ մենք այն ժամանակ նրանց հաղթեցինք, հետ չպրտեցինք, մենք ուրախացանք, որ շատ ուժեղ ենք եւ ադրբեջանցիները թույլ են։ Չհասկանալով այդ խաղի իմաստը, մենք ամիջապես հենց այդ ժամանակվանից մտանք կռվի մեջ։ Ինչպես որ եթե մեր հայերը բոլորս էլ գիտենք, որ մեկն ու մեկը որ խումար է խաղում մեր սովորական ժողովրդի ասածով, ուզում է ինչ-որ մեկն ու մեկին ներքաշի այդ խումար խաղալու մեջ, սպես են անում, այդ նոր կալացողին մի 5 անգամ հնարավորություն են տալիս, որպեսի խաղի ժամանակ ինքը անընդհատ շահի եւ ինքը ուրախանա, որ ինքը ուժեղ է, կկարողանա ամեն անգամ խաղալուց փողը շահի։ Բայց վերջում հետո ինքը տեսնում է, որ ոչ միայն չի կարողանում շահի, այլ ոչ միայն այդ սեղանի վրա դրված իր փողերն է դուժում, կորցնում, այլ նաև հետո իր ընտանիքին է կորցնում, իր տունն է կորցնում, ունեցածը եւ վերջում իր հագուստը, երբեմն ելնում է, որ ինքնասպան ելնում։ Այս Տավուշի առաջի հարձակումը, որ Ադրբեջանն ու Պաքուն կազմակերպեցին Հայաստանի դեմ, 10 սատրանք էր եւ պարտվելը չակերտներով նրանք հետ շպրտվեցին եւ մտան մենք այդ ժամանակ ինչ որ որոշ տարածքներ գրավեցինք, ոգևորվեցինք այդ խումար խաղալու վարիանտով, եւ հենց դրանից հետո Թուրքիան հայտարարեց, որ ինքը պատրաստ է ադրբեջանցիների իր եղբայրների թիկունքին կանգնելու։ Սա մեծ խաղ էր, որ մինչև հիմա Հայաստանում ոչ մի իշխանություն չի շեշտում կամ չի հասկացել կամ էլ հասկացել է, այլևս ամոթիկ չի ուզում այդ թեման խոսի։ Դրանով Ադրբեջանը սատրանքի ենթարկեց Հայաստանում հետակայում Ղարաբաղի կռիվը ձեռնարկելու համար եւ թուրքերին էլ իրենց մեջ բերելու, իրենց կողմից մասնակցելու համար։ Առաջի պարտությունը եւ առաջի պատերազմի խաղի մեջ մտնելը մեր կողմից տա եղավ։ Հիմա երկրորդ հարցին եմ անդրադառնում, ես որոշ բաներ նշել եմ իմ մոտ, լսելով, տեսնելով զինվորների խոսքերը, թե ինչպես տավաճաններ կային իրենց մեջ, իրենց թիկունքում, նույնիսկ այդ տավաճանները խփել են իրենց թիկունքից, սպանել են հայ-հային ասելով, եւ հիմա պարակտում կա, հրապարակում խմբերը, կեսը իրոք են ցավում կորցնելու համար, կեսը պաշտոնի կռիվա, կեսը աթորի կռիվա, եւ հիմա տեսնենք, թե ովքեր էին այդ թիկունքի տավաճանները։ Թուրքերը եւ մուսուլմանական աշխարհը, լինելով շատ տակտիկայով ավելի խելացի, քան մենք, որ մենք մեր գլուխը կովում ենք, որ մենք խելացի ենք, նրանք գիտեն, որ պատերազմը դու կհաղթես այն ժամանակ, երբ որ պարակտում լինի այդ ազգի մեջ։ Եվ իրենք երկար ժամանակ ուսումնասիրելով մեր քաղաքականությունը, Նիկոլ Փաշինյանի եկած ժամանակաշրջանում հարուստների, աղքատների փողերը հետ տալու, առաջ տալու եւ մնացած այս բոլոր բաները, ճիշտ է, ես չեմ ասում, որ Նիկոլը սխալ էր, որ Թալանաձը հետ պտի տար, բայց մենք բացահայտ համաշխարհային ծրագրով ներկայացնում էինք ամեն մեկին, չգիտեմ ինչու, պետք է, որ երբեմն ամեն մարդ իր
ընտանիքի գաղտնիք իրա մեջ պահի, Նիկոլն էլ ինչ կաներ, թաքուն աներ, պարտադիր չի ասել, որ հեսա Սերժին բռնեցինք, Քոչարյանին բռնեցինք, հեսա անեցինք, էլ անեցինք, և թուրքերը տեսնելով, որ մենք մեր մեջ արդեն տեղում պարակտված ենք, և բռնեցնելով հենց այդ կետը, նրանք արդեն անցան Ղարաբաղյան կռիվների ժամանակ հակահարվածի, հենց մեր այդ թույլ կողմը բռնելով. Ուրեմն, ովքեր են եղել Ղարաբաղի պարակտումներ մտցնողը Ղարաբաղի կռվի մեջ և թիկունքից հարվածողներ, ադրբեջանցիները։ Այն ադրբեջանցիները, ովքեր որ Հայաստանում ծնվել ու մեծացել են, շատ մաքուր ու պարզ հայերեն կարողանում են խոսան, թե Ղարաբաղի լեզվով Ղարաբաղում ապրող ապրած ադրբեջանցիները, թե Հայաստանի տարբեր շրջաններում ապրած մեծացած Նոյեմբերյանի, Արարատի, Էջմիածնի շրջանի ադրբեջանցիները, շատ լավ մաքուր պարզ հայերենով խոսելով, նրանք խառնվեցին այդ կամավորականների խմբի մեջ, որովհետև կամավորական խումբ հավաքվելուց գնացին Հայաստանի տարբեր շրջաններից շատ զինվորականներ, որոնք, որ ասենք մեկը մյուսին չէին ճանաչում, հավաքվել են, կեսը եկել են Նոյեմբերյանից, մյուսը մյուս տեղից և այլն, ու տեղ շատ-շատ երևի մեկը մյուսին մի քանի հոգի ճանաչեն, այն մյուսներին չեն ճանաչում։ Դրանց խառնվել էին նաև ադրբեջանցի, Հայաստանից տեղափոխված հայերեն լավ խոսացող ադրբեջանական խմբեր։ Սա թող հիմա նորություն լինի մեր Ղարաբաղում կռվող զինվորների համար, նորություն լինի Փաշինյանի համար, նորություն լինի հրապարակում Նաիրա և մյուսների համար, նորություն լինի Արայիկի համար։ Նրանք, քանի որ լավ տիրապետում էին, առջևից ուղարկելով դիվերսիոն խմբեր այդ տերորիստներին, ահապեկիչներին, նրանց ուշադրությունը շեղում էին, այն մյուսները մյուս տեղից, հետևից, այսինքն թիկունքից խառնվում էին հայերին։ Խառնվելով հայերին, հայերեն խոսալով, խոնտեղ ոչ մեկը մյուսի անձնակիրը չէին ստուգում, նա մանավանդ, որ գնացած այդ կամավորական ճոկատների մեջ շատեր ոչ հրամանատար ունեին, ոչ ասենք նենց ղեկավարներ ունեին, որ իրենց կկարողանային ճիշտ ղեկավարային, նոր իրենց մոտեցած, միացած այդ խմբերի հետ խոսեին, պարզապանային, ովքեր եք, ովքեր չեք, և այսպես խառնվեցին իրար։ Ուրեմն ադրբեջանցիները, որոնք որ հայերեն լավ խոսում էին, խառնվելով հայկական կամավորական տարբեր տեղանքների ճոկատներին, նրանց մեծը սկսեցին տարածել դավաճանության և Նիկոլի հողը ծախելու խոսակցությունը, ու նրանց մեջը սկսեցին արդեն պարակտումներ մտցնել։ Եվ իրենք գիտեին, որ այդ պարակտումներով արդեն ժողովուրդը, այնտեղ կռվող զինվորները կթուլանան։ Հետո նույնիսկ եղան մարդիկ, որ ասեցին, որ այդ խմբերը, ովքեր որ տարածում էին, ասեցին, մենք Վանեցյանի խմբից ենք, մեկը ես Կագիկ Ծառուկյանի խմբից եմ, մյուսը ես Սեյրան Օհարյանի խմբից եմ, իհարկե այդ հայերեն խոսացող ադրբեջանցիները շատ լավ գիտեին, որ ով է Սեյրան Օհանյանը, ով է Գագիկ Ծառուկյանը, ով է Վանեցյանը, դա իրենց համար նորություն չէ, և նրանց խմբերի անուններն էլ տվեցին, չնայած նրանք էլ մի բարի պտուղ չեն, նրանց անուններն էլ, և այսպես հեղաշրջումներ մտցրեցին։ Ես լսելով մի հատ դերասան տղայի խոսակցություն YouTube-ում, որ պատմեց, թե ինչպես էին այդ դավաճան հայերը, որ արդեն իրենք գիտեին, թե դավաճան հայերն են, թիկունքում նույնիսկ խփում հայը հայինը սպանում։ Իհարկե, եթե ադրբեջանցին հայերը լավ մաքուր խոսում է, այն մի հայը, որ ըմբոստանա իր առաջարկին, կխփին։ Եվ այն մյուսները չեն կարողանում իմանան ինչ կատարվեց։ Ու այսինքն թիկունքում հայերեն խոսացող ադրբեջանցիները իրենց նորությունները տարածելով, պարակտումներնը սկսելով և հայերին թիկունքից խփող, դեմից հայերը ահապեկիչների հետ են գրվում, թիկունքից էլ են հայերեն խոսացող և
Karabach ներսղոս կաց ադրբեջանցիները սպանեցին հայերին, սպանում էին հայերին, եւ այսպես մեզ բաժանեցին խմբերի։ Բաժանեցին խմբերի, եւ այդ կամավորականները հիասթափվելով, զինվորականները հիասթափվելով նաեւ մյուս հայերից, որ իրենց այդպես էին պահում, եթե իհարկե դրանք հայեր էին, նրանք շատ զարմացան ու ստիպված արդեն սկսվեց կռիվը տանուլ տալ։ Հիմա այդ նույն հայերեն խոսացող ադրբեջանցիները Երևանի կենտրոնում շատ լավ պարակտում կազմակերպեցին, քաղաքացիական կռվի են հրահարում մեր ազգին։ Օրինակ այս վերջերս սոցցանցում տարածվեց հենց խաղաղության օրը ստորագրելու ժամանակ զինատաթարի բանը պայմանագիրը ստորագրելու հաջորդ օրը Facebook-յան էջերում սկսեց թափարել մի հատ կնոջ նկար, որը լացելով ասում էր, որ Արայիկին արդեն սպանել են, Փաշինյանին էլ կալանավորել են, ուրիշները, այդ ասենք հարուստները նրան արդեն գերի են վերցրել, կալանավորել են ոչ թե ադրբեջանցիներ, այլ Հայաստանի ներսում նրա կնոջը, նրա տղուն եւ այլն։ Ես էլ ստացա այդ ասենք մեսենջերը, ես ամիջապես ու միջ ստանում էի, գրում էի տակը սուտ է և հետ էի ուղարկում, որովհետև ես գիտեի տակտիկան ինչ ա, այսինքն խուճապի մատնել ժողովրդին։ Սիրելի մեսենջեր ստացողներ, նման խուճապներին շատ արագ մի տրվեք և մի հավատացեք։ Մեր հայերին հիմա ես ինչ եմ ուզում ասել, այս պարակտումը, որ հայերեն խոսացող ադրբեջանցիները թիկունքից մտան մեր կռվի մեջ և մեր տղաներին խփեցին և սուտ լուրեր տարածեցին, հիմա անելու են Ռուսաստանի խաղաղապար կանգնած զորքերի և հայերի միջև։ Որովհետև ինչքան որ մենք ենք միամիտ, այնքան էլ ռուսներն են միամիտ։ Նրանց պետք է ներկայանան հայ և այնտեղ պետք է անեն այդ նույն տակտիկան։ Այստեղ այնքան առնում, որ օրինակ մեր մոտերը, եթե սև ասիական ժողովուրդ, որ նման են թուրքերն են, հայերն են, ադրբեջանցիներն են, իրար ու ուրիշ ազգ են, մեկը ինչ որ մի հատ վնասանում է այս երկրներին, հենց սկզբնական շրջանում ներկայանում է որպես հայ։ Մի մոռացեք, որ Հռոմի պապի Հովանեսի վրա, որ մահափորձ կատարեց այն թուրք տղան, իրեն սկզբից, որ հենց բռնեցին ու բան արեցին, ինքը ներկայացավ հայ։ Այն միամիտ ազգ, իմ միամիտ ազգ, ինչքան պետք լինի, որ դուք իրար չհասկանաք։ Հիմի Նիկոլ Նետավաճան, Պողոս Նետավաճան, Պետրոս Նետավաճան, Պոլոն Նետավաճան։ Բայց հիմի ժամանակը չի, որ մենք անցել ենք այս սրան։ Թուրքիան Ադրբեջանի հետ կկազմակերպի նոր դավադրանք։ Եթե մեր հայերը խելքի չկան, մենք ուրեմն կպարտվենք, եթե խելքի կան, միանամ մենք չենք պարտվի։ Թուրքիան կազմակերպում է նոր դավադրանք, ինչպես որ են հունիսի, հուլիսի, տավուշի խաղը կազմակերպեցին, խումարի վարիանտ ասեցի, քաշեցին մեզ խաղի մեջ և պատերազմը սկսեցին, հիմի էլ Ղարաբաղի հարցում նորից նույն բանն են անելու։ Արդեն Ադրբեջանում ցույցեր է կատարվում, և այդ ցույցերի ժամանակ սրանք ներկայացնում են, որ իրենք դժգոհ են նախ առաջինը ռուսների այդտեղ գտնվելուց, երկրորդն էլ այդ ամբողջ Ղարաբաղն են ուզում և ոչ թե կեսը։ Հիմա իրենք պատրաստվում են նոր պատերազմի, և այս պատերազմը ոչ թե Ղարաբաղում կանցկացվի, այլ Հայաստանում կանցկացվի։ Եթե մենք այսօրվա դրությամբ մեր խելքը, մեր գլուխը չհավաքենք, ու իրար միս ուտենք, մենք կկործնենք ամբողջ Հայաստանը։ Դրա համար ես համաձայն եմ ավել լավա քրիստոնյա ռուսի լծի տակ լինենք, քան մուսուլման թուրքի լծի տակ լինենք։ Քանի ռուսն եկելա օգնելա, ձեռքերդ հեռու պահեք Ռուսաստանից ու մի փնովեք, մի պամպասեք Ռուսաստանը, սենց անենցա։ Եթե Ռուսաստանը չմտներ Ղարաբաղ, հիմա մենք արդեն Հայաստանն ենք կործրել։ Պատերազմի ժամանակ ոչ մեկը չշահեցին, ոչ մենք, ոչ էլ ադրբեջանցիները։ Եթե պատերազմի ժամանակ հսկայական զոհեր են տպել, թե մենք, թե նրանք, երկուսն էլ ուրեմն տուժել են։ Չնայած որ նրանք չեն ուզում ասեն, պատերազմի ժամանակ տուժում են բոլորը։ Հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, վերջ տվեք ձեր ցույցերին։
Վերջտվեք ձեր թալանին, վերջտվեք ձեր թշնամի գտնելուն, դավաճան փնտրելուն, Նիկոլներ, ովեր, ով չէր, Նիկոլնել հնար չուներ, զենք չուներ, որ կրվեր։ Եթե 30 տարի է զենքը թալանել էին, զենքի փողը կերել էին, ունտեղ երկու հատ ավտոմատ էր դրած, մի հատ էլ Կալաշնիկով, չէ, Կալաշնիկովն էլ ավտոմատ, մի հատ էլ հրացան էր դրած, ինչ պետք է աներ։ Եվ երկու տարվա ինքն էլ չէր կարա ասենք ամեն ինչը բերել։ Մեր պաշտպանության նախարարն էլ ա գերել, այն մյուսներն էլ են գերել, բոլորն էլ են թալանել, և Նիկոլն էլ եկել էր իշխանության գլուխ, Նիկոլի սխալը այն էր, որ հրապարակային օրեն էր պայքարում այդ կերած կաշառակերներին, և ծածուկ-ծածուկ պտի բռներ տաներ, նստեցներ, Սեզեներ, Պողոսներ, Պետրոսներ, բոլորին պտի տաներ ու նստացներ, հետո նոր հարցերը պարզեր։ Ու հիմա, եթե սաղը կերել էին Նիկոլը, մի կողմով ես հարցով էր զբաղվում, մյուսով են հարցով էր զբաղվում, ես Նիկոլին չեմ պաշտպանում, Նիկոլին բարեկամը չի, ոչ էլ հարազատ է, բայց ով էլ որելն է Նիկոլի տեղը, ես ամենը չէր կարողանում կասեցներ, ոչ մեկը, ոչ մեկը, հիմա շատ խոսացողներ են հայտնվել, ոչ մեկն էլ ոչինչ չի կարողացել անել, չի կարողանում անել, չպետք է անի, որովհետև մենք հիմար ենք, կներեք, եթե են հայերը, ովքեր որ կլսեն, կասեն ինչի ասիր հիմար են, որովհետև այս պարակտումները մեզ տանում են կործանման, այդ դրա համար ենք մենք հիմար։ Եվ թշնամուն թողած հայերեն խոսացող թիկունք մտած մեր կամավորական և զինվորների մեջքի հետևը հայերեն խոսացող ադրբեջանցիներին թողած մենք իրար միս ենք ուտում։ Խելքի եկեք, ուշքի եկեք, որպեսզի Ղարաբաղում ռուսների և մեր միջև պարակտումները չմտցնեն հայերեն խոսացող ադրբեջանցիները և ասեն մենք հայ ենք։ Հիմա նրանք մինչև Երևան են գալիս, վայ թե երևի արդեն Երևանում են, հավատացեք, հենց այդ ցուցարարների մեջ են, հավատացեք, հայերեն խոսում են, ոչ մեկը գլխի չեն, տոկեղծ անձնակիրն էլ ունեն, տոկեղծ դակումենտներն էլ ունեն, Թուրքիայի կողմից սարկած հայկական պասպորտների կեղծ ամեն ինչն էլ ունեն, դա իրանց համար պրոբլեմ չի, հայերեն ներկայանում են, հայերեն էլ խոսում են, ամեն ինչ էլ անում են, ուշքի եկեք, միացեք իրար, որ Հայաստանը չկորցնենք։ Սա խաղ է, որը որ չի վերջացել, եթե մենք խելացի չգտնվենք, մենք ես էլ կկործնենք, թողեք այդ ամենը, նստեք կլոր սեղանի շուրջ, Նիկոլն էր թողնի իր այդ բոլորի մերժելու բնավորությունը, և Հայաստանից, Ռուսաստանի հայերից, արտասահմանի հայերից խորհուրդներ հարցրեք, խնդրեք, որ նրանք ձեզ օգնեն, ինչպես կկարողանան պատրաստեն, ինչպես կկարողանանք ոտքի կանգնենք։ Օրինակ այս վերջերս, այդ Աբրահամ Կասպարյանը շատ լավ բան է կազմակերպել, դա նրա համար է ինքը կազմակերպել, որովհետև ինքը արտասահմանի հայ լինելով հանդերձ Հայաստանում հանդիպել է, ես դա ինքը չի ասել, բայց հասկանում եմ, հանդիպել է այն արգելքներին, որ արտասահմանի հայերի համար շատ բանը բանա, արգելվածա, սահմանափակվածա, և այդ տղան հիմա մեծ ծրագիր է կազմել ամբողջ Սպյուռքի հայերի հետ միասին, անգախ են բանից ինչ պաշտոն ունեն, ինչով կկարանան ազգին օգտակար լինեն, միանան իրան և միապանվեն, ձևավորեն մի հայկական խումբ Հայաստանը ոտի կանգնեցնելու համար, շատ խելացի է։ Հիմի դուք Հայաստանում ապրող հայեր, այս կրվի ժամանակը զգացիք ու հասկացաք, որ ինչքան կարևոր է արտասահմանի հայերի օգնությունը ձեզ, ոչ միայն ֆինանսական օգնության մասին մտածեք, այլ նաև խելքի օգնության մասին մտածեք, ու թող այսօրվանից օրենք հանեմ, որ այն հայը, արտասահմանում է ծնվել, արտասահմանում է մեծացել ու ապրում, և արտասահմանի ինչ քաղաքացի էլ որ լինի, միևնույն է մեր Հայաստանի բոլոր օղակների մեջ ինքը կկարողանա մտնի ու աշխատի թեկուզ հեռվից, թեկուզ ինտերնետային կապի միջոցով։ Մենք պետք է այդպես հաղթենք, հիմա ենթադրենք, մենք հայեր ունենք, որ արտասահմանում են գտնվում, բայց չեն կարողանում այդտեղ կան աշխատանքի ներկայանան, այսօրվա դրությամբ կորոնավիրուսի պատճառով արդեն տնային ձևով են մարդիկ աշխատում իրենց աշխատանքային տեղով, թող այդ նոր ձևով հայեր աշխատեն արտասահմանից Հայաստանում։ Նիկոլ Փաշինյանը բացի մի կենտրոն,
արտասահմանի հայերի աշխատանքային տեղը Հայաստանում, չենք ասում վճարի, ձերի են հայերը ձերիք աշխատեն, բայց աշխատեն, ներկայացնեն նրանց, լուսաբանեն, լսեն նրանց, ամեն մի խոսքերը, առաջարկները, բոլոր բնակավարներում, ինչպես որ այդ Աբրահամ Կասպարյանն արել է, արտասահմանի հայերին տվեք մեծ տեղ Հայաստանում իրեն ծրագրերը առաջ տանելու համար, բացարձակ խափանում չլինի, որպեսզի մենք արդյունքի հասնենք։ Եվ հիմա իմ միակ կոչն է միապանվել, հեռու մնալ պարակտումից, ինչքան պարակտում է շատ է մեր մեջ, ենքան կործանում է արագ է գալիս։ Պարակտված ոչ մի ազգ կանգուն չի կարող մնալ։ Ես իմ սրանից մի 7-8 քարոզներից առաջ, խոսակցությունից, վիդեո ձայնակերումից առաջ ես ասել եմ, Հիսուսն ասավ, իրար մեջ պարակտված ոչ մի քաղաք, երկիր, տուն կանգուն չի կարա մնալ։ Սա ավետարանից էր, բայց մուսուլմանները դա վերցրել են, օգտագործում են, իսկ հայերը քրիստոնյա լինելով իսկի չեն էլ արժանանում այն փառքին, որ կարդան Աստվածաշունչը, մտածելով, որ Աստվածաշունչ, որ կարդաս, հետամնացես։ Սխալ քայլ որպես քրիստոնյա, մենք պետք է սովորենք Աստվածաշնչից, ասել եմ, ասում եմ, վերացրեք ձեր մեջ պարակտումը, որպեսզի Հայաստանը չկործանվի, որպեսզի Ղարաբաղն էլ չկործանվի, եթե չվերացրեցիք, հրապարակով չելակ, իրար հետ որպես եղբայրներ չներկայացակ, մենք ուրեմն մնացած հայերս ասենք, Պուտին, մենք մտնում ենք Ռուսաստանի կազմի մեջ, որովհետև 30 տարի մենք անկախ ապրելով տեսանք, որ մենք ի վիճակի չենք, որպես ազգոյություն ունենալու, 30 տարվա մեջ մենակ թալանեցինք, կերանք, մենակ մեր մասին մտածեցինք 4 հոգի, հողը բաժանեցինք, փողը բաժանեցինք, ամեն ինչը բաժանեցինք 4 հոգու մեջ, եւ 30 տարի մենք ցույց տվեցինք, որ մենք անկախ չենք կարող ապրել ու Հայաստանի պետականություն չենք կարող ունենալ, ուստի լավ է հազնվել ռուսներին, մտնել ռուսների կազմի մեջ եւ ռուսների հետ ապրել, ու ռուսների մեջ էլ տավաճաններ մի փնտրեք, մեզի հակամարտիկ մի փնտրեք, Պուտինի այնօրվա խոսքը ամեն ինչ հաշեր, ասավ, որ նախ մենք տարերի վեր հայերի հետ բարեկամներ ենք եղել, հազարավոր տարիներ, եւ մենք ունենք նույն հավատքի ուղղություն, այսինքն քրիստոնյա ենք։ Եթե հիմա 30 տարի մենք չկարողացանք, ապա ցուցենք, որ մենք կկարողանանք ինքնուրույն ապրել, թողեն Խաչատուր Ապովյանի ասածը նորից ասվի, օրտնվի այն սահաթը, որը ռսի լիս ոտը մտավ մեր հողը, ինչքան գիտեմ, այդպես ասավ, այսինքն օրտնվի այն օրը, այն ժամը, որ ռուսական ոտկը մտավ մեր հողը ու պահեց մեզ որպես հայ գոյություն ունենալու համար։ Այս կանը թող Աստված լինի մեզ պահապան, եթե դուք պարակտումներ վերացնեք, հաջողության կհասնեք, չվերացրեցիք, չեք հասնի։ Հիշեք, հայերեն խոսացող ադրբեջանցիներ կամ մեր մեջ, հայերեն խոսացող ադրբեջանցիները թիկունքում, Ղարաբաղում տարածեցին լուրեր, տարածեցին խառնաշփոթ, տարածեցին դավաճանություն, և հիմա նրանք անում են այդ ամենը Հայաստանի ներսում։ Եղեք խելացի, լինենք խելացի, որպեսի չկործնենք Հայաստանը, Աստված մեզ պահապան։